Մհեր Մկրտչյանն այսօր կդառնա 89 տարեկան։ Մեծ դերասանի մահից 40 դար անց էլ նրա հայրենի քաղաքում չեն մոռանում նշել մեծ վարպետի ծննդյան օրը։ Գորկու այգում, որտեղ նկարահանվել էր մեր մանկության տանգոն ֆիլմի Ռուբենի ու Վարդուշի լուսանկարվելու հայտնի դրվագ, այսօր վերաբացվեց հենց այդ նույն դեկորը։ Հատուկ հրավիրվել էին Վարդուշի ու Արմենի դերակատարները՝ Էլինա Աղամյանը և Սամվել Սարգսյանը։ Էլինա Աղամյանը վերհիշեց ֆիլմում նկարահանվելու ռեժիսոր Ալբերտ Մկրտչյանի հրավերը անսպասելի էր, բայց նրանից նեղացել էր, քանի որ ֆիլմում իր ձայնը փոխել էին։ Հրավիրեց իր տիկինը, Թամարան, ձայնագրեց իմ ձայնս, նա է ուրեմն ֆիլմը ձայնագրել։ Ես շատ ազդվել էի և Ալբերտ Մուսեղիչից նեղացել էի, որտեղ ես գիշեր ցերեկ աշխատում էի ամեն բարի վրա, որ Շիրակի բարբարով այդքան աշխատանքից հետո Ալբերտ Մուսեղիչին ասի, ես չեմ կարող, երբեք չեմ մոռանա դա, որտեղ դուք զրկել եք ինձ, իմ իսկություն, ֆիլմի կեսը դա ձայնն է, դերասանի խոսքն է, ձայնը, նրա զգացմունքները, հույզերը ձայնով են արտահայտում, չէ՞ դերասանը հիմնական, դա շատ մեծ զենք է ձայնը։ Ասեց Ֆրունզե Ալբերտ Մուսեղիչը, ասեց Էլինե ջան, ասեց, ախր դու ասեց այնքան քո ձայնը այնքան կիրթ, այնքան դու ասեց արիստոկրատ է, ասեց շատ ինտելիգենտ է, հնչում ես բարերը բոլորը մեջտեղ բերես, ես ասեց անսամբլից դուրս պիտի լիներ, էլի չէի ուզում, դրա համար այդ ձևով ստացվեց, ու ես դա այդ ձևով հասկացա, այդպես արդեն հաշվեցի այդ մտքի հետ, չնայած ափսոսում եմ շատ, որտեղ շատ կուզենայի, ձայնը շատ կարևոր է։ Ֆիլմի նկարահանումից 35 տարի անց երկու դերասանները պատմեցին կադրից դուրս մնացած դրվագները։ Ֆրունզիկը ապտակում է Վարդուշին, ապտակում էր, հիշում եք։ Ինչի Վարդուշին։ Եվ ապտակում էր, օթում էր ապտակում, ապտակում է օթում, մեկ, երկու օթում, ասի Ֆրունզե Մուսեղիչ, խնդրում եմ, իրական ապտակեք էլի, մի կարգին խփեք էլի, որ ես ուզգամ այդ բան։ Հա, ասեց, ուզում ես կարգին, իրական, այնպես ասեց, զարկեմ, որ աչքերիցդ կրակ թափվի։ Չզարկեց։ Բա օրինակ էլ մանավանդ, որ եթե տան մեջ չի նկարվում, այլ դրսում, հա, ասենք այգում են նկարում, չէ՞, այդ այգին այդ օրը ծփում էր խաղաղ բնակչությամբ։ Այս խեղ ասիստենտները անդհատ ասում էին, Ֆրունզին մի մոտեցեք, այլեն մի մոտեցեք, դուք ձեր իմանը դեղ նայեք, ստեղ մի նայեք, տոսպես է բաներլի այմար, խանգարեք կպանումա, բայց ժողորդում էր տենա, շփվի, կան մոտենա, նկարվի, ես էլ գիտեմ։ Մեր մանկության տանգո ֆիլմը ռեժիսորի ու գլխավոր դերակատար եղբայրներ Ալբերտ ու Մհեր Մկրտչյանների ընտանիքի պատմություններ, երիտասարդ դերասան Արմենի կերպարը հենց Ֆրունզն էր, Սամվել Սարգսյանը խոստովանում է, դժվար էր մարմնավորել երիտասարդ Ֆրունզին։ Նո, դժվար էր այնքանով, որ դու պիտի խաղաս Ֆրունզի ջահելությունը, մարդ որ ոչինչ չես տեսել, ու ասենք մարդիկ կային, որոնք այդ ժամանակվանից մնացել էին քաղաքում, որ տեսել էին և Գալիա Նովենցին, տոյս Ֆրունզի մորը, և Ֆրունզի հորը, ասում են, այդիկ այդպես չի է։ Այգում տեղադրված դեկորն անցած տարի վնասել էին։ Նախաձեռնության հեղինակ Արթուր Գալստյանը, ովի դեպ անցած տարի Մարմարշենի վանական համալիրի տարածքում հեղնար աղբյուրը վերաբացեց, ասաց, որ պատրաստ է նույնիսկ մեր մանկության տանգոն ֆիլմի հայտնի պատշգամբը վերականգնել, բայց քաշքշուկների է հանդիպել։ Շենքը ունի սեփականատեր, շենքը չգիտեմ ում նա պատկանում, մի քանի հոգու խնդիր կա, ինչ կա, ես առաջարկեցի հավաքեք բոլորին, երկու-երեք, մի շենքը չի կարա 100 սեփական, երկու-երեք մարդ կլինի, հավաքվեք, ասենք թող այդ հատվածը հատկացնեն, մենք չենք ուզում մեզի, մենք սեփական ոչ մի, թույլ տվեք, վերանորոգենք, ափսոսը, բոլորը մենակ գրում են, խոսում են, բալկոնը, ես չեմ հասկանում, ասենք իմաստը այդ բալկոնը տենց պահում փչացնում են, սպասում են լրիվ փլվի նոր վերանորոգեն, ես չեմ կարող, եթե խնդիրը իրանց մոտ գումարնա, ես առաջարկեցի, ես պատրաստ եմ վերանորոգեմ, թույլ տվեք, մեն թույլ տվեք, վերանորոգենք։ Մհեր Մկրտչյանի արձանին դերասանները ծաղիկներ խոնարհեցին, հետո այցելեցին թանգարան, Վարդուշի դերակատարն առաջին անգամ էր թանգարանում ու ֆիլմից հարազատ մահճակալը գտավ։ Մահճակալը, որի վրա ապտակից հետո ես գնում ընկնում էի,
Հետո ինչու կզարգես ասում է թևերը թուննա։ Մաղճակալ ես իշում։ Չէ, զարգում է, ես իրետ մաղճակալին ընկնում էի, հետո գարնում են սգարսել ասում է, ինչու է զարգում, թևերը թուննա, ինչու կզարգես։ Բայց դուր յան ասում է իշում։ Ես ինչ գործում ես դու։ Չէ, ես ասում եմ լավ քանի կզարգի։ Լավ քանի կզարգի։ Լավ քանի կզարգի։ Ես ինձ սլանեմ։ Գրանա։